Բարև ձեզ։ Հայկ հոգեբանական ծառայությունների կենտրոնը եւ Նոյան տապանդրատվականը միասին սկսում են նոր հաղորդաշար հոգեբաների հետ հոգեբանության մասին։ Եվ այսօր թույլ տվեք ներկայացնել մեր հյուրին՝ հոգեբանական գիտությունների թեկնածու հոգեթերապևտ Մարիա Թևոսյանին։ Մարիա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարիա, գիտենք, որ շատ բազմազան են հոգեբանության հետ կապված, հա, հարցերը, խնդիրները, եւ այսօր կուզենամ, որ անդրադառնանք որոշակի կարծրատիպերին կամ ստերեոտիպերին, որոնք կապված են հոգեբանական աշխատանքին եւ ընդհանրապես հոգեբանի անձի հետ կապված, հա, խոսենք։ Իսկապես շատ սիրելի է, հա, կարծես հոգեբանությունը, որ դրա շուրջ այդքան կարծրատիպեր։ Այո, բավականաչափ կա, եւ գիտեք, նույնիսկ փոքր հարցումից հետո եւ որպես մասնագետներ, կարծում եմ, հաճախակի ենք լսում այդ տեսակ կարծրատիպերը կամ դիրքորոշումները, դուրս են բերեն մի շարք կարծրատիպեր եւ փորձենք միասին քննարկենք, հասկանանք եւ լուսաբանենք այդ հարցի հետ կապված։ Եվ կուզենամ սկսենք մի այսպես շատ հանդիպող կարծրատիպից, որը լսում ենք հաճախ, որ առողջ հոգեկան ունեցող մարդը կարիք չունի հոգեբանին դիմելու եւ ինքը իր հոգեբանն է։ Ինչ եք մտածում այդ կարծրատիպի հետ կապված։ Իրոք դա ճիշտ է, ինչու կարծրատիպ։ Իսկապես յուրաքանչյուրս մենք մեր հոգեբանն ենք, եւ մենք ենք նաեւ որոշում մեր կյանքը, մեր ճակատագիրը, մեր անելիքը, մեր որպեսիությունը, ինչպեսին լինելը, եւ հենց այն ժամանակ, երբ մեզ թվում է, որ դա մենք չենք որոշում, երբ մենք տեսնում ենք, որ այլևս մենք չենք կառավարում, վերահսկում, ուղղորդում ոչ միայն կյանքը, իրավիճակը, մեզ շրջապատող մարդկանց, այլ նաեւ մենք ինքներս մեզ, չենք կառավարում մեր զգացմունքները, չենք կարողանում հասկանալ, ինչ է կատարվում մեր ներսում, կարծես թե այդ պահին մի պահ կորցնում ենք այդ մեր տան տիրոջ կարգավիճակը։ Դա չի նշանակում, որ մենք տանտերը չենք, բայց կարող է ժամանակ առ ժամանակ այդպես պատահել ցանկացած մարդու հետ, վերանայելու համար, ճանաչելու համար սեփական ներքին աշխարհը։ Եվ ով ասեց, որ նման պահերին մարդը պետք է մենակ մնա իր այդ հարցերի հետ։ Եվ նույնիսկ եթե մենք գնում ենք հոգեբանի, չի նշանակում, որ հոգեբանն է դառնում մեր տանտերը եւ մենք ասում ենք ինչ անենք։ Նորից տվյալ անձն է շարունակում լինել իր հոգեբանը։ Պարզապես այս անգամ ինքը օգնական ունի։ Ձեր ասելիքից բխում է միգուցե հետևյալ կարծրատիպը եւ միտքը, որը կարելի է այսպես ձևակերպել նախ հոգեբանին դիմելու մշակույթի հետ կապված։ Մենք գիտենք, որ Հայաստանում դեռևս այդ մշակույթը այդքան զարգացած չի, հա, ինչպես այլ երկրներում կա այդ փորձառությունը, բայց բոլոր դեպքերում նույնը չի, ինչը 20 տարի առաջ էր, հա, մենք ունենք այդ պատկերը մեր հասարակության մեջ։ Դուք ունեք որոշակի տվյալներ կամ այսպիսի ձեր փորձից հիմա, փորձի հիմա վրա ինչ դինամիկա ունեք։ Դիտարկումներ, ավելի շատ դիտարկումներ, երևի թե այդպես շատ թվային ասելը ճիշտ չէ լինի, բայց կարող եմ ասել, որ 20 տարիների ընթացքում շատ բան է փոխվել։ Բարեբախտաբար ամեն ինչ զարգանում է եւ կատարելագործվում։ Ու այսօր մենք տեսնում ենք, որ մարդիկ ոչ թե ավելի հաճախ են սկսել խնդիրներ ունենալ, այլ ավելի բաց են, ավելի հաճախ են դիմում իրենց հարցերի հետ կապված։ Ինչպես էր, եթե սրանից 15-20 տարի առաջ մարդիկ անգամ չէին տարանջատում հոգեբանը, հոգեբույժը, երբեմն գուշակը, Այո, կար այդպիսի միտում։ Այո, այո, կարող ենք ասել, բժիշկ ջան, երեխայի վրա դուրս է տվել, այս նայի մի հատ սա էլ գնանք, էլ եկել հասել ենք, այսինքն ինչ որտեղ նույնացվում էր բժիշկն ու հոգեբանը, կամ այսպիսի մի հայտ կարող էր հնչել, ես ուզում եմ սկեսուրիս հետ մի բան անեմ, այսինքն ինչպես անեմ գլուխն ուտեմ, կարծես թե գալիս էին այդ բաժակնայող, հա, գուշակ, նույն կարգավիճակի մեջ էին դիտարկում, իրական ինչպես անեմ, որ այս երիտասարդը ինձ սիրահարվի, մի կախարդանք, մի, չգիտեմ, մոգություն կարելի էր անել այս հոգեբանությունը մի տեսակ միշտ ասոցիացիաներում կապված է եղել նաև մոգության հետ, հա,
Այո, հոգեբանը կարծես մի կախարդ է կամ տիրապետում է ամեն դեպքում։ Այդ հնարքների բոլոր գաղտնիքի, որը ուզում են բոլորն իմանան։ Եվ այս հոգեբանները կարծես թե չեն ուզում կիսվել իրենց գաղտնիքներով, եւ այդ գաղտնիքը կարծեմ թե վերաբերվում է ամենազորությանը։ Այո, կա այդպիսի կարծրատիպ, մենք անպայմանորեն կանրադառնանք, բայց վերադառնանք, ինչ է փոխվել։ Այո, ինչ է փոխվել։ Ինչ խոսք, այսօր էլ դեռ կան որոշակի թյուրըմբռնումներ, սակայն այսօր արդեն մենք տեսնում ենք, որ շատ ավելի մեծ քանակ ունենք դիմորդների, այսինքն շատ են դիմողները օգնության։ Այսօր արդեն կենտրոն մտնող այցելուն պատկերացում ունի ինքը որտեղ է եկել եւ ինչ հայտով պետք է մոտենա նա մասնագետին, այսինքն ինքը եկել է հոգեբանի մոտ, ինչով են զբաղվում հոգեբանները, որ հարցով կարող են օգտակար լինել։ Իսկապես, եթե 15 տարի առաջ մենք մի 10-15 րոպե ծախսում էինք, որ բացատրեինք հոգեբանը ով է եւ ինչ է անում, ֆունկցիաները ասած, ինչ չի անում, հա, ապա այսօր մենք այդ խնդիր չունենք եւ ողջունելուց հետո այցելուին անմիջապես զբաղվում ենք իր հարցերով, հարցադրումներով, որովհետեւ այցելուն էլ է պատկերացնում, որտեղ է եկել։ Բացի այդ, եթե նախկինում շատ դիմում էին կանայք եւ հիմնականում կանայք, այսօր մենք ունենք հավասար թվով, եթե ոչ ավելի, դիմող տղամարդիկ, հա, ովքեր դիմում են, թե ընտանեկան հարցերով, թե իրենց անձնական հարցերով։ Կարծում եմ, որ նախկինում այդ կարծրատիպը հատկապես հայ տղամարդու, ով պետք է ինքնուրույն հակարգավորի իր խնդիրները, հարցերը, ով պետք է ամեն ինչից գլուխ հանի, պետք է լինի ամենազոր եւ ամեն ինչ վերահսկի, այդ կարծրատիպը, որ տղամարդը պիտի ուժեղ լինի, հա, միշտ հոգեբան ամենարև։ Այո, սա ավելի կարծես վերաբերվում է տղամարդկանց, քան կանանց։ Թվում է, թե կանանց կարելի է թույլ լինել, դիմել օգնության, եւ դա ինչ-որ ստվեր չէր գցում կնոջ վրա, բայց տղամարդու վրա կարծես դա ստվեր է գցում։ Այսօր արդեն ես տեսնում եմ, որ դա այդպես չի, եւ շատ տղամարդիկ, կարելի ասել, բավական համարձակ, առանց քողարկելու, թաքցնելու դիմում են մասնագետի եւ կարողանում են շատ հարցեր ավելի արդյունավետ կարգավորել, հատկապես հարցեր, որոնք կապված են ընտանիքի, հարաբերությունների, երեխաների, այսինքն հարցեր, որոնք ավելի կապ ունեն հուզական աշխարհի եւ հարաբերությունների հետ, անշուշտ իրենց աշխատանքում, գործնեության մեջ, հասարակական այդ դրսևորումներում չէ, որ տղամարդկանց ավելի շատ պետք է լինում օգնություն, այլ ավելի այն ոլորտներում, որոնք համարվում է, որ տղամարդը կարծես թե պետք է դրանց հետ գործ չունենա։ Հուզական դաշտի հետ ավելի կապված կամ ընտանեկան հարաբերությունների, հա, կապերի։ Իհարկե, Մարիա, համաձայն եմ ձեր հետ, այդ միտումը իրոք կա, բայց բոլոր դեպքերում կա նաև դեռևս այն կարծրատիպը, որը կուզենամ, որ դա էլ հնչեցնենք եւ խոսենք, այն միտումն է, որ բոլոր դեպքերում ամոթ է դիմել հոգեբանին, որ բոլորը չիմանան, մտերիմները չիմանան, հա, կամ բարեկամները չիմանան, կա այդ տենդենսը, դեռ չեն կարող ասել, որ հաղթահարված է դա։ Իրոք այդպես էր նախկինում, կինը կգար գախտնի իր ամուսնուց, ամուսինը գախտնի կնոջից, զավակները փորձում էին թաքցնել դա ծնողներից, եթե որևէ գյուղից էր տվյալ այցելում, ապա ամեն գնով փորձում էր թաքցնել դա հարևաններից, համագյուղացիներից, բարեկամներից։ Այսօր ես տեսնում եմ հակառակը, նույնիսկ շատերը մի տեսակ, այսպես, հպարտությամբ կամ կարելի ասել, ինչ-որ ոգևորված են նշում, որ իրենք գնում են հոգեբանի եւ երբեմն ծանոթները կամ բարեկամները, որ լսում են, որ տվյալ անձը գնացել է հոգեբանի եւ ինչ-որ փոփոխություն է ունեցել կամ ինչ-որ բան է ձեռք բերել, անկախ նրանից իրենք կարիք ունեն թե չէ, նույնպես ցանկություն են ունենում գնալ հոգեբանի, կարծես թե հետ չմնալու համար։ Մրցակցային տենդենս է նկատվում հիմա էլ, հա, նորաձևության նման։ Այո, եթե գնում եմ բոլորը, ես էլ փորձեմ, տեսնեմ դա ինչ է։ Այո, կարծես ինձ պակաս է մնացել, հա, ինչ որ մի բան։ Հետաքրքիր միտում եք նկատել, ձեր խոսքի մեջ սկզբում խոսեցիք այ բժշկի նման ընկալելու կամ գուշակի նման ընկալելու, վերադառնանք այդ բժշկի կերպարի, հա, ընկալման խնդրին։ Տեսեք, որ երբ որ գնում եմ բժշկի մոտ, կա որոշակի հստակ պատկերացում, ես եկա, ներկայացրեցի իմ ցավը,
մարմենական ցավը ինքը լսեց եւ դեղատոմս գրեց կամ բուժում նշանակեց եւ ես հստակ հետեւում եմ դրան եւ ունենում եմ արդյունք։ Շատ հաճախ այդ սպասումը նույնպես տարածվում է եւ հոգեբանի աշխատանքի հետ կապված, որ գալիս են հոգեբանի մոտ, պատմում են իրենց հոգեկան հոգեբանական խնդիրները եւ միանգամից կա այդ միտումը, որ լսեցիր հոգեբանես ամեն ինչը, դե խնդրում եմ դե հիմա ասա ինչ անեմ։ Սրա հետ ուզում եմ նաև կապեմ, որ բխում է անձի ընկալումը հոգեբանի, մի տեսակ կա, որ ինչպես ասացիք, հոգեբանը ամենագետն է կամ գերընթունակություններ ունեցող է կամ իսկ շատ պարզունակ այդպիսի ընկալումներ, որ հոգեբանը մտքեր է կարդում եւ արագ պիտի ամեն ինչը հնչեցնի, եւ դա նաեւ տարածվում է բնականաբար հոգեբանի աշխատանքին, որ ես եկա պատմեցի եւ երբեմն նույնիսկ կամ կարճ ինֆորմացիա են տալիս, սպասում եմ, որ մասնագետ դա հարցեր տա, որ ամբողջական ինֆորմացիա ստանա խնդրի հետ կապված եւ իրոք ձեր ասացի նման դե ասեք ինչ անեմ ես։ Կա այդպիսի միտում, շատ հետաքրքիր է հոգեբանի աշխատանքը այն իմաստով, որ առնչվում ենք բոլոր դրսևորումներին, շուշտ մարսկային հոգեկանի բոլոր դրսևորումներին, եւ այդ բոլոր դրսևորումներն էլ արժեքավոր են, որովհետեւ երբ տեսնում ենք, որ մարդը շատ հուսալքված, հուսահատված, գալիս ասում է բժիշկ ջան, հույսս դու ես, մի բան արա, ես տեսնում եմ, որ տվյալ անձը այնքան հուսալքվել է, որ կարծում է, թե ինքը իզորո չէ, ունակ չէ իր խնդիրները հաղթահարել։ Եվ եթե այս պարագայում մասնագետը հանդես է գալիս կարծես իբրև մի ամենազոր մեկը, որ այո, այո, ես քեզ 3 անգամով ոտքի կկահանեմ, ես քեզ կասեմ դու ինչ անես, ամեն ինչ լավ կլինի, եւ այլն, ես հասկանում եմ, որ երբեմն կա այդպիսի ցանկություն մխիթարելու, գայթակղություն կա մասնագետի մոտ նաեւ ընկնել, մասնագետի մոտ էլ կա այդ գայթակղությունը կարծես հոգ տանել իր այցելուի մասին, բայց ինչպես ասում են, լավագույն հա այդ մտադրություններով ժողկի ճամփան է սարքված, եւ այս լավագույն մտադրությունը կարծես հաստատում է այցելուի այդ անհանգստությունը, առայն որ ինքը իսկապես ունակ չէ, ի վիճակի չէ ինքնուրույն, այո, եւ իրեն պետք է մեկը, ով իր փոխարեն կանի դա, ստացվում է ինքը իսկապես անզոր է, բայց եթե մասնագետը տեղին եւ ժամանակին այդ վստահությունն է հայտնում իր այցելուին, սկսած այն թեթև հարցից, որ երբ ասում է ինչ եք մտածում, ինչ անեմ ես, ինչ է իմ վիճակը, մասնագետը ինքն է ասում, ասում է իսկ դուք ինչ եք կարծում, չէ՞ որ ձեր կարծիքն է ամենակարևոր, որովհետև երբ գալիս է այցելուն պացիենտը բժշկի, բժիշկը հարցում է անում գանգատների մասին, եւ բժիշկն է այն մարդը, ով պատասխաններ ունի, այո, եւ ինքը ասում է, որ այս կոմոդ ցախ այս խնդիրն է, դու պետք է այսպես բուժվես, դու այսինչ բանը սխալ ես անում, պետք է ճիշտ անես, դու պետք է այսուհետ ընդունես այս բուժումը եւ այլն եւ այլն, հստակ սխեմաներ կան, եւ հիվանդը այցելուն պացիենտը ինքը ոնց որ ապավինում է բժշկին իր բուժման համար։ Տարբերությունը հոգեբանի այն է, որ հոգեբանը հարցնում է իրեն այցելուին, հարցնում է դու ինչ ես մտածում, դու ինչ ես կարծում, դու մինչև այսօր ինչ ես փորձել անել, որպեսզի քո խնդիրը հաղթարես, չէ՞ որ հաստատ ամեն մարդ շատ բան է փորձել, եւ այն ինչ որ փորձել է, մի մասը նաեւ չորտեղ արդյունավետ է եղել, եւ այս առումով կարծես հոգեբանը իր վստահությունն է հայտնում, որ տվյալ անձը անպայման կարող է հաղթահարել այս խնդիրը, կարող է նույնիսկ շատ ավելին, քան ինքը պատկերացնում ու ենթադրում է, պարզապես կարծես թե մի պահ այդ հավատն է կորցրել իր ուժերի հանդեպ, եւ երբ մասնագետը հարցնում է կարծիքը այցելուի, երբ հարցնում է իր միջոցները, մոտեցումները, երբ դիմում է ամեն անգամ եւ կարեւորում է այցելուի կարծիքն ու մոտեցումը, սրանով իսկ վերադարձնում է իրեն հավատը սեփական ուժերի հանդեպ, եւ հավատը եւ նաեւ ինչ որ չափով պատասխանատվությունը, իհարկե, որովհետեւ եթե իմ կյանքում մի բան այնպես չի, ես չեմ ասում, թե տվյալ անձը մեղավոր է, որտեւ երբ մենք հնչեցնում ենք մեղավոր բառը, սովորաբար դրան պետք է հետևի պատիժը, բնականաբար, բայց եթե տվյալ անձը պատասխանատու է, հա, տվյալ անձը կարծես թե դեր ունի, մասնակցություն ունի իր կյանքում կատարվելիք խնդիրներին, սա շատ ցավալի է, ասում է, փաստորեն ես եմ հա արել դա,
դա մի կողմից ցավալի է, բայց մյուս կողմից նաև հուսադրող է։ Ոնց որ արել են, որ այսպես է եղել, դից էլ կանեմ ուրիշ կերպ կլինի իմ կյանքում։ Ահա։ Այսինքն երբ ցավ ես ապրում, որ մի բանը այնպես չի եղել, եւ ինչ որտեղ դու ինքդ ես դա ստեղծել։ Այո։ Հաջորդը լինում է այն ձեռբերումը, որ ուրեմն ես էլ կարող եմ սա փոխել։ Այո, շատ հետաքրքիր բացատրություն տվեցիք այդ խնդրի հետ կապված։ Կարծում եմ այդ հետևյալ կարծրատիպը ևս կապված է ձեր ասացի հետ, որ գալիս են մասնագետի մոտ նաև այդ խորհրդի հետ կապված, որ եկել եմ խորհուրդ ստանալու։ Հայերենով նաև ես միշտ նշում եմ, որ հոգեբան խորհրդատու բառը երբեմն կարող է շփոթ առաջացնի, որովհետև այդ խորհուրդ բառը ենթադրում է կոնկրետ մասնագետի կողմից հնչեցված ասելիք։ Երբ մասնագետը հանդիպում է եւ գրագետ կոմպետենտ ձևով, ինչպես դուք ներկայացնիք, վերադարձնում է այդ պատասխանատվությունը, այդ հավատը սեփական ուժերի նկատմամբ, երբեմն մարդկանց մոտ մի տեսակ շփոթ է եւս առաջանում, որ ես եկա, խոսեցի ու կոնկրետ ինչ որ պատասխան չստացա մասնագետի կողմից։ Ես կարծում եմ, այստեղ երկու շատ կարեւոր հարց կա։ Մեկը լսելը, հա, որ մասնագետը կարծես շատ լսում է իր այցելուին։ Այո։ Եվ երկրորդը, թե ինքը ինչ է հետո ասում կամ չի ասում։ Մի բան ավելացնեմ դրա հետ կապված, շատ հետաքրքիր կարծրատիպ եւս նկատեցի, որ ինչի անում հոգեբանը, որ նստած լսում է ընդամենը։ Ահա բոլորը կարող են նստեն եւ այդպես լսեն։ Այսինքն նույնիսկ անեկդոտ կա, ասում է հոգեբանի դրան վրա ցուցանակ է փակցված եւ վրան գրված է՝ մի խանգարեք հոգեբանին, նա ձեզ լսում է։ Շատ լավ։ Այո, դա է դասինը պատկանում։ Այո, այդ շարքից է։ Եվ ինչ է նշանակում լսել հոգեբանի կողմից լսել։ Անշուշտ բոլորս էլ լսում ենք, այնպես չի, որ ունենք ականջներ, որով կարելի է լսել, բայց այս լսելը ես ավելի շուտ կկոչեի ունկնդրել։ Այո, ունկնդրել, որովհետև երբ լսում է մասնագետը, կարելի ասել, նա պարտքով է տալիս իր ականջը այցելուին։ Լսել ինքն իրեն եւ լսել նորովի, կարծես ուրիշի ականջով, որ շատ կարեւոր է։ Այո, եւ հանկարծ հենց ինքը խոսելու ժամանակ հոգեբանը բան չի ասում, պարզապես լսում է։ Եվ ինքը խոսելու ժամանակ ինչո՞ւ բան է բացահայտում։ Վայ, ասում է, հենց նոր որ ասեցի, հասկացա, որ փաստորեն ես այսպես եմ, հա, արել։ Կամ ես այսպես եմ մտածում, ես այսպես եմ ընկալում, ես այսպես եմ արել։ Նոր հիշեցի, երբ պատմում է, նոր հիշեցի, որ ամեն անգամ ես իմ կյանքում նման դեպքի եմ հանդիպում։ Եվ ոնց որ կարծես թե նույն մարդկանց եմ ամեն անգամ կյանքում հանդիպում, եւ նույն իրավիճակների մեջ եմ հայտնվում, ի՞նչ հետաքրքիր է։ Կամ նույն վարքաձևն եմ դրսևորում ամեն անգամ։ Այսինքն, երբ անձը խոսում է եւ իրեն լսում է ուրիշի ականջով, նա կարողանում է նոր դիտակետ ձեռք բերել, նոր լսողություն ձեռք բերել եւ որսալ այնպիսի բաներ, որոնց մինչ օրս ուշադրություն չէր դարձրել, որոնք էլ հենց կանաչ ճանապարհ են հարթում դեպի ինքնաբացահայտումը։ Բայց սա նաեւ կախված է տվյալ անձի կարողությունից ինքն իրեն լսելու։ Այո, դա շատ կարևոր է։ Մարիա, կուզենամ, որ եթե խոսեցինք այդ հարաբերությունների մասին, փոքր նաև անդրադառնանք այն կոնտակտի հարաբերությունների, որը ստեղծվում է թերապևտիկ աշխատանքի ընթացքում։ Չէ՞ որ հոգեբանը միայն այդ ձեր ասած լսելու կարգավիճակում չի, հա, նաև հարաբերություններ են ստեղծում, այդ հարաբերություններն էլ են նպաստում նրան, որպեսզի աշխատանքը արդյունավետ լինի։ Միանշանակ ամեն ինչ սկսում է հարաբերություններից։ Մեր կյանքում էլ է այդպես։ Իհարկե։ Եվ ասում են, մի ծաղկով գարուն չի գալիս։ Երբեք հնարավոր չի որևէ արդյունք ստանալ, եթե երկու ստեկ ներդրում չի կատարվում։ Որևէ գործի մեջ երկու ստեկ։ Այո, սա հոգեբանի այցելուի աշխատանքը, սա համատեղ կառուցում է մի նոր բանի, մի նոր մտքի, նոր գաղափարի, նոր բացահայտումների, նոր փոփոխությունների, որոնք մինչև օրս չգիտեր ոչ հոգեբանը, ոչ էլ այցելուն։ Այսինքն հոգեբանը ինքն էլ է իր համար նոր բաներ բացահայտում եւ ստեղծում։ Եվ ստեղծում նոր յուրաքանչյուր այցելուի հետ։ Այսինքն ամեն անգամ սա մի ճամփորդություն է, մի անծանոթ, չբացահայտված աշխարհ է, որը դեռ պետք է ճանաչել։
Այո։ Եվ սա մի նոր հարաբերություն է, հարաբերությունների մոդել է, որը չկա իրական կյանքում։ Որը շատ կարևոր է, մի նոր մոդել, որտեղ հնարավորություն է ստեղծում, ստեղծել նորը ու հետո տեղափոխել դա իրական կյանք։ Հոգեբանի եւ այցելուի հարաբերությունները պրոֆեսիոնալ հարաբերություններ են։ Նրանք չեն ենթադրում որևէ անձնական շփում։ Շատ կարևոր կետ եք ասում։ Անձնական շփում կաբինետից դուրս։ Միասին սուրճ խմել, գնալ տեղ, հա, կիսել առօրյան հոգսերը, կամ ճանաչելի լինել իրար համար մեր առօրյայում, կենցաղում։ Ինչ իրական շփման, հա, նույնիսկ։ Դա պրոֆեսիոնալ հարաբերություններ են, որտեղ մի վայր կա, դա կաբինետն է, եւ այս վայրում կատարվում են այնպիսի բաներ, որոնք այլտեղ չեն կատարվում։ Եվ այդ վայրը, այդ հարաբերությունները, այդ, ինչ ասեմ, յուրահատկությունը, որ ունեն այդ հարաբերությունները, կարիք ունեն պահպանելու եւ պաշտպանելու։ Դրա համար գոյություն ունեն սահմանները եւ նաեւ մասնագիտական աշխատելու էթիկա եւ կոմպետենտություն, որոնք գծում են այդ սահմանները, որ այդ սահմաններում այդ ունիկալ ինքնատիպ հարաբերությունների ներսում կարող են կատարվել փոփոխություններ, որոնք երբեմն մենք կոչում ենք նաև հրաշքներ։ Բայց սա մի աշխարհ է, որը պետք է կտրված լինի առօրյա աշխարից, որպեսզի այնտեղ ստեղծվի այն, ինչ որ կարող է ստեղծվել միայն տվյալ վայրում, միայն տվյալ պայմաններում։ Իհարկե, հետո ստեղծվելուց հետո այդ արդյունքը այցելուն իր հետ տանում է կյանք և կիրառում է այնտեղ։ Այո, իհարկե։ Բայց որպեսզի դա ստեղծվի, պետք են հատուկ պայմաններ։ Յուրաքանչյուր բանի համար, յուրաքանչյուր անգամ արտադրություն ունենալու համար, մի բան ստեղծելու համար, արտադրելու համար պետք են պայմաններ։ Պետք է պայմաններ եւ ժամանակ, եւ անցնենք հաջորդ կարծրատիպին, որը շատ մոտ էր ժամանակի եւ տևողության հարցին հետ կապված էր։ Կա այսպիսի միտում, որ երկու ծայրահեղ պիտումներ, փորձեմ միասին ներկայացնեմ։ Ես գալիս եմ հոգեբանի մոտ եւ ենթադրում եմ, որ հստակ ժամանակ պիտի ասի ինձ հոգեբանը աշխատանքի հետ կապված, որ իմ խնդիրը լուծվի։ Եվ հաջորդ միտումը կապված է նրա հետ, որ վախ կա կախվածության մեջ ունկնելու։ Կախվածություն բառը գիտենք, որ բոլորիս մոտ շատ բացասական այսպիսի ասոցիացիաների է բերում, եւ նույնը վերաբերվում է նաեւ հոգեբանի հետ աշխատանքին, եւ որ այդ միտքը կա, որ ես ինչ որ մեկից պիտի կախվածության մեջ լինեմ, որը մշտապես ինչ որ խնդիր լինի, գնամ իր մոտ եւ այլն, եւ դա տարիներ կարող է տևի, դա առաջացնում է որոշակի վախ եւ խոչընդոտում է մասնագետի դիմելու ժամանակին։ Կարծում եմ ձեր հարցի մեջ շատ եզրեր կան։ Այո։ Եվ փորձեմ սկսել դրա լուսաբանումը մի քիչ փիլիսոփայական տեսակետից։ Իհարկե, փորձեք։ Մեր կյանքը շատ փոփոխական է։ Երբեմն անկանխատեսելի, անորոշ։ Եվ այս փոփոխությունների մեջ, մշտական այդ հոսքի մեջ, մարդը ուզում է բաներ գտնել, որոնք կայուն են անփոփոխ եւ որոնց վրա ինքը կարող է հենվել։ Իհարկե։ Հոգեբանական աշխատանքը կյանքի նման բան է։ Անշուշտ դա մի ճամփորդություն է, որը դեռևս ոչ մեկ չի կատարել։ Ամեն նոր այցելուի հետ դա մի նոր ճամփորդություն է, որը միասին է տեղի ունենում։ Որը միասին է տեղի ունենում, եւ նա կյանքի պես անկանխատեսելի, անորոշ, նոր բացահայտումներով եւ հետազոտություններով լի է։ Բայց այստեղ էլ պետք է լինի որոշակի հստակ բաներ, որոնց վրա կարելի է հենվել եւ որոնք անփոփոխ։ Եվ դա այդ հարաբերությունների սահմաններն են, հստակ պայմաններն են, այսպես ասած կադրն է հարաբերությունների, կամ ալյանս ենք ասում մենք մասնագետներով, որտեղ այս անփոփոխությունը դա հանդիպումների հստակությունն է, հանդիպումների տևողությունն է, որոնք կարող են լինել 45 րոպե, 50 րոպե, 1 ժամ։ Դա կապված նաև հոգեբանական ուղղություններից։ Իհարկե, դա կապված ուղղություններից, բայց այստեղ շատ կարևոր է դրա անփոփոխությունը։ Եթե մենք որոշել ենք մեր հանդիպումները տվյալ օրը, տվյալ ժամին, այսքան տևողությամբ, այսքան արժեքով, ապա այցելուն միշտ վստահ է, որ այդ ժամին ինքը կգտնի իր հոգեբանին, եւ դա իր ժամն է, եւ դա իրենց հարաբերությունների ժամն է, և այս պայմաններն ու պայմանավորվածությունները անփոփոխ են։
որը ստեղծում է այն հենարան, այդ ստաբիլությունը, որը պետք է խիզախելու համար մտնել մի դաշտ, որը չափելի չէ, որը անկանխատեսելի է, փոփոխական է, ինչպիսի մարդու ներաշխարն է։ Եվ իհարկե հոգեբանը չի կարող իմանալ, որքան ժամանակ կպահանջվի տվյալ անձին իր հոգեկանը ճանաչելու և փոփոխելու համար, որտև ամեն անձի համար դա մի յուրահատուկ ինքնատիպ ժամանակ է և տևողություն է։ Մարդիկ շատ կարևոր պահ է, արագաշարժ են, ամեն ինչ սիրում են արագ վճռել, որոշել, դնել, վերցնել, մարդիկ ամբողջովին այլ տեմպով են ապրում, և յուրաքանչյուր այցելուի հետ հոգեբանը շատ կարևոր է, որ մտնի այն տեմպի մեջ, որը բնորոշ է իրեն, այո, տվյալ անձի կյանքի տեմպն է և իր փոփոխությունների տեմպը։ Այդ իսկ պատճառով հոգեբանն իմանալ չի կարող, որքան ժամանակ կպահանջվի այս ճամփորդության համար, բայց որ դա իրոք ունի սահմաններ, ունի հստակություն, ունի հետևողականություն և ամենակարևորը այդ ապահովության զգացումը, որը այցելուն ձեռք է բերում այդ ընթացքում։ Այո, դա շատ կարևոր զգացողություն է, որը, ինչպես ասեցիք, ժամանակակից աշխարհում չեն կարողանում ունենալ, ստաբիլությունը։ Այո, երբեմն այդպիսի սահմաններ թելադրում է ինքը կյանքը, ասենք մարդը պետք է շատ կարևոր հանդիպման պատրաստվի, պետք է բացակայի երկրից, պետք է ամուսնանա, և ունի շատ մտահոգություններ դրա հետ կապված, և այդ իրադարձությունը, որն առաջացրել է այդ մտահոգությունը, ունի իր հստակ ժամկետները։ Երբեմն կարծես այցելուն էլ, մասնագետն էլ ստիպված են լինում հարմարվել, տեղավորվել, հա, ինչ-որ ժամկետների մեջ։ Մարիա, բայց նաև կա հիմա ժամանակակից նույն աշխարհը, հնարավորություն է տալիս Skype-ային աշխատելու տարբերակը, հա, որ եթե հիմա տեղավորվում են այդ ժամկետով, հետո հնարավորություն կա, եթե անհրաժեշտությունը կա, շարունակել Skype-ով աշխատել, կամ հեռավորությունից դիմել մասնագետին։ Skype-ով աշխատանքը սա շատ հետաքրքիր մի բան է, որը իհարկե թելադրում է իր կանոնները։ Իհարկե։ Այնպես չի, որ Skype-ի միայն առկայությունը, նու Skype ասելով այսպես online, հա, իրար տեսնելու հնարավորություն ունենալը ինքնին մեզ հնարավորություն է տալիս աշխատելու։ Դա ընդհանրապես հնարավորություն է տալիս կապ հաստատելու, իրար տեսնելու և իրար լսելու։ Բայց այդ պայմանները, որոնք պիտի ստեղծվեն այդ աշխատանքը ի կատարածելու համար, իրագործելու համար, նորից համատեղ ջանքերի արդյունք են։ Եվ միշտ չէ, որ այդ հեռավորության վրա, նույնիսկ իրար տեսնելու հնարավորությամբ, կարող է ստացվել աշխատանք։ Բոլոր դեպքերում երկուստեք ցանկությունը պիտի լինի աշխատելու։ Եվ ցանկությունը, և ջանքը, որովհետև եթե մենք հանդիպում ենք դեմ առ դեմ, ապա հոգեբանի պարտականությունն է ապահովել գաղտնիությունը, անանունությունը, հարմարավետությունը, այդ սենյակի, այդ տարածքի, այցելուի գալու և հեռանալու ամբողջ գործընթացը և դրա պաշտպանվածությունը հոգեբան ինքն է ապահովում։ Եթե Skype-ով է այդ աշխատանքը, հոգեբանը անպայման համոզվում է, որ այդ կապ հաստատող անձը այցելուն ինքը կարող է ապահովել այդ պայմանները, որ դա իսկապես լինի գաղտնի, անանուն, անշուշտ այդ ամենը պահպանվում է։ Եվ այս դեպքում հոգեբանը ինքը իր մոտ դա պահպանում է, բայց պետք է համոզված լինի, որ այցելուն ինքն էլ դա կարող է ապահովել։ Իր կողմից դա ստեղծում է այդ պայմանները։ Կարող է ստեղծել, որտեղ միշտ չէ, որ դա հնարավոր է լինում։ Այսինքն այս դեպքում արդեն հոգեբանը պետք է համոզված լինի, որ ոչ մեկ կողքից չի խանգարի այցելուին, չի լսի նրա խոսակցությունը, չի բացահայտվի այդ գաղտնիությունը։ Այսինքն Skype-ով աշխատանքը շատ պարտավորեցնող է ավելի, որովհետև այստեղ հոգեբանը ինքը չի կարող ամենը ապահովել, հա, այդ ամեն գործընթացի ապահովությունն ու անվտանգությունը։ Շատ լավ, Մարիա, փորձենք վերադառնալ բոլոր դեպքերում առաջի հարցին, ուղղակի ավելացնեմ մի միտում, չէ, կախվածությունը, բայց ավելացնեմ մի բան, որովհետև խոսակցության ընթացքում նաև այդպիսի կարծրատիպ հիշեցի, որ կա այսպիսի միտք, որ ամեն մի անհանգստության դեպքում, հա, մարդիկ վազում են հոգեբանի մոտ, կա
այդ միտումը եւ մյուս բևերը էլի այդ կախվածությունն է։ Եկեք երկուստեք խոսենք, հա, եւ նրա մասին, որտեղ երկուսն էլ կա։ Երեք տեսակետ կա, առաջարկեմ։ Որովհետեւ իզուր չէ, որ հիշեցի խորհուրդների մասին, այս հարցը հնչեց, բայց պատասխանի մեջ ես չանրադարձա խորհուրդներին։ Կարծում եմ դա կապված է խորհուրդ տալ, կախվածության մեջ ընկնելու վախ եւ ամեն հանգամանքին, կարծես ամբողջ կյանքի համար հոգեբան ունենալու միտում։ Այո։ Այս երեք բան իրար հետ շատ կապված են։ Խորհուրդ տալ ենթադրում է, որ նորից մի բան է, ինչ կապված է այդ հոգեբանի ամենազորության հետ, կամ հոգեբանի ամենակարողություն ունենալու հա դիմացինի կյանքի համար։ Ինչպես կարող է հոգեբանն իմանալ, տվյալ անձի կյանքում ինչն է իր համար ամենալավը, ամենաօպտիմալը, ամենաճիշտը, ամենատեղինը։ Առավանը պետք է հոգեբան տերաստված լինի, որսի ամենակարող, այո, գիտելիք ունենա։ Այդ իսկ պատճառով որևէ խորհուրդ մասնագետի կողմից հնչել չի կարող, որտեղ հոգեբանը պարզապես չի կարող իմանալ այդ հարցի պատասխանը։ Կարող է իմանալ իր համար, թե իր կյանքում ինչն է տեղին, անտեղին, լավ, վատ, բայց այցելուի համար իմանալ չի կարող։ Եվ հոգեբանը օգնում է, որ այցելուն ինքը գտնի այդ հարցի պատասխանը, որը իրեն մոտ է, հա, իր խորհուրդը իրեն։ Այո, ուղղակի նաև իմանալով հոգեկանի գործելու, հա, առանձնահատկությունները եւ մեխանիզմները, դա գիտի հոգեբանը որպես մասնագետ եւ օգնում է, այո, իր այցելուին, որ կարողանա ինքնուրույն գտնել այն ճանապարհը։ Ինչու եմ կարծում, որ սա կապված է կախվածության հետ։ Որտեւ եթե ես ապավինում եմ մեկ այլ մեկին իբրև պատասխաններ իմացողի, անշուշտ ես կախվածություն պիտի ունենամ։ Ի սկզբանե դրվում է հիմքը դրա, բայց եթե ես վստահ եմ, որ մասնագետը երբեք կարծես չի շահարկի իրեն այդ զորությունը, չի վերագրի, իմ փոխարեն չի որոշի, այդ դեպքում գուցե իմ անհանգստությունը, որ ես կախվածության մեջ կընկնեմ, ինքնին դուրս է գալիս, որովհետև ես գիտեմ, որ իմ մասնագետն օգնելու է, որ ես ինքսինս գտնեմ, որ ես իմ պատասխան հարցերի պատասխանները գտնեմ, որ ես ինքնուրույնությունը ավելացնեմ, որը ամենակարևորն է։ Այո, որովհետև մասնագետը ոչ կախարդական փայտիկ է, ոչ դեղահաբ է, որ իրեն խմես եւ լավ զգաս, ոչ մայրական կուրծք է, որը կարելի ամեն անգամ նորացնի պես բռնել, երբ որ փորիկը ցավում է։ Մասնագետի օգնության իմաստը հենց այն է, որ տվյալ անձնավորությունը կարողանա ինքը իր կյանքի խնդիրները լուծել, ինչպես արկա, այնպես էլ հետագայում հանդիպող։ Եվ հաճախ այդ հարցն էլ տալիս են, իսկ ի՞նչն է տարբերությունը մասնագետի եւ այցելուի։ Գիտելիքը կարող է այցելուն ակադեմիկոս լինի, հոգեբանական գիտելիքը այցելուն հոգեբան է, տարիքը հոգեբան կարող է երիտասարդ լինել եւ իր դիմացինը շատ ավելի տարեց, ապա ինչ է որ տարբերում է իրենց, ինչն է այդ տարբերությունը եւ ինչն է որ հոգեբանը կարող է հաղորդել, փոխանցել, աջակցել։ Կարծում եմ, թե սա այն փորձառությունն է, որ հոգեբանն ունի խնդիրների հաղթարման հարցում, իր խնդիրների նաեւ հաղթարման միանշանակ իր խնդիր, որտեղ ինչպես մենք կարող ենք ձեռք բերել այդ փորձառությունը, որը կարող ենք փոխանցել մեր այցելուին միայն մեր փորձով խնդիրների հիման վրա։ Եվ եթե ես մեծ փորձ ունեմ սեփական խնդիրների լուծման, ես չեմ վախենում խնդիրներից, որոնք կարող են առաջանալ, ընթացք ունենալ, լուծում ստանալ եւ իրենց հերթին առաջացնել նոր խնդիրներ։ Այո։ Այսինքն սա, ես ընդունում եմ խնդիրներ իբրև կյանքի անբաժան մաս, ընթացք, եւ իսկ դրանց լուծումները իբրև իմ զարգացման անբաժանելի ինչ որ մի հատված։ Եվ այս փորձառությունը, այս գիտելիքը, այս աշխարհընկալումը ինչ որտեղ ես փոխանցում եմ իմ այցելուին, որպեսզի ինքն էլ իր խնդիրների հետ այդպիսի բարեկամական կապեր հաստատ։ Այդ մոդելը փոխանցվում է այցելուին, այո։ Մարիա, դուք ընթացքում նաև խոսեցիք, լուսաբանեցիք այն ստերեոտիպի հետ կապված, որ հոգեբանը խնդիրներ չունի,
կա այդպիսի միտում, եւ ձեր խոսքը ուղղված է նրան, շատ կարեւոր, որ հոգեբանը ոչ թե խնդիր չունի, այլ հոգեբանը ունենալով իր փորձառությունը ունի այն ընդունակությունը, կարողությունը հաղթահարելու։ Եվ բացի իր մասնագիտական կոմպետենտությունից, գիտելիքից, նաև աշխատանքի մեջ փոխանցվում է, աշխատանքի մեջ դա այդ կարողությունը, հա, այցելուին, որ այցելուն էլ դասավորի։ Ես հիշեցի մեկ այլ կարծրատիպ, գիտեք, կապված հոգեբանի հետ, որովհետև հենց այդ նույն խնդիրներ ունենալ չունենալու, հա, և դա կապված է նաև մի ուրիշ հարցի հետ, որ հոգեբանը մի կողմից խնդիր չունի, իսկ մյուս կողմից հոգեբանը կարծես հեշտությամբ սենց հոփ արագացաղիկի պես կարող է չրթել այդ խնդիրները։ Կամ մեկ ուրիշ կարծրատիպ, որ կարծում են, որ հոգեբանը պետք է անցած լինի բոլոր ճանապարհները, բոլոր դժվարությունները, ամուսնալուծված լինի, թմրանյութ օգտագործած, չգիտեմ, այսպիսի կարծիք կա, զբաղված, թե նա ուզում է աշխատել ամուսնալուծությունների հետ, այսինքն պետք է հոգեբան կարծես թե ճանաչի ինչ բան է ամուսնալուծությունը, եթե բոլոր այդ խնդիրներով թմրամոլների հետ ինքը պետք է այդ թմրամոլությամբ զբաղված լինի, այդ կախվածությունից դուրս գալու, այսինքն բոլոր խնդիրները պետք է ճաշակած լինի։ Սա էլ մի ուրիշ կարծրատիպ է, ասում են, ինչպես կարող է, եթե հոգեբանը ամուսնացած չի աշխատի զույգերի հետ, եթե նա երեխա չունի, աշխատի երեխաների հետ։ Այո, հնչեցվում է դա այցելուների կողմից։ Եվ երբ ես ասում եմ փորձառություն ունենալ խնդիր հաղթահարելու, նկատի չի առնվում խնդիրների բազմազանությունը, տարատեսակ լինելը, կյանքի բոլոր տեսակի փորձություններով անցնելը։ Առհասարակ ցանկացած խնդիր, ցանկացած տեսակի ձևի բնույթի խնդիր, երբ մարդը հանդիպում է, ինքը անցնում է, կարելի ասել, գրեթե նույն ճանապարհը։ Ջանում է լուծել, չի ստացվում, հուսահատվում է, հիասթափվում է, իրեն կործանված է համարում, ամեն հույս կտրում է, և հետո կարծես վերածնվում է, վերգտնում է իրեն այդ խնդրի լուծումը և կարողանում է կերպարնափոխվել։ Այո, ավելի շատ խոսում եք հոգեբանական ցավը, հա, զգալու եւ հաղթարելու փորձի մասին դուք։ Այդ ցավը մենք բոլորս զգում ենք անկախ նրանից, ինչ տեսակի խնդիրների միջով ենք անցել։ Եթե մենք ունակ ենք ճանաչել այդ ցավը, ընդունել այդ ցավը, հանդուրժել այդ ցավը, հաղթահարել այդ ցավը, եւ եթե հոգեբանը այդ ճանապարհն անցել է եւ գիտի դա, բնավ կարևոր չէ, ինչ տեսակի խնդիրների շնորհիվ է ինքը ձեռք բերել այս փորձառությունը, եւ ինչ տեսակի խնդիրներ ունի իր այցելուն, որովհետեւ այցելուն էլ պետք է անցնի այդ ճանապարհով, եւ հոգեբանն է, ով ընկերակցում է իրեն այդ ճանապարհի ընթացքում եւ օգնում է իրեն այդ ցավի միջով անցնել։ Այո, դա շատ կարևոր միտք հնչեցրեցիք, եւ շառնակենք այդ օգնության թեման։ Շատ հաճախ այսպիսի նաև կարծրատիպ կա, դե օգնություն ընկերներն էլ են օգնում, հարազատներն էլ են օգնում, ես հոգեբանի կարիք չունեմ, ես կգնամ ընկերներին կդիմեմ, եւ բնականաբար այդ կարծրատիպը, եթե ընկերներ ունես, մտերիմներ ունես, ինչ հոգեբանին դիմել։ Իհարկե, առանց ընկերների եւ մտերիմների կարծում եմ կյանքը բավական աղքատիկ պետք է լինի, եւ այնպես չի, որ հոգեբանը պետք է փոխարինի ընկերներին կամ բարեկամներին, կամ փոխարինի այն մարդուն, սիրելիին, ում կարիք ունեցել ես, բայց կորցրել ես։ Այո, հոգեբանը չի կարող ոչ մեկին, ոչ մի կարևոր մարդու կյանքում փոխարինել, եւ հոգեբանի աշխատանքն էլ ավելի արդյունավետ կարող է լինել, եթե ամբողջ շրջապատը օգնում է տվյալ անձին, այսինքն մենակ հոգեբանը չի կարող ինչ-որ բան փոխել։ Եվ կարծում եմ, թե սա այս շփոթմունքը բերում է նրան, որ ընկերները կարծես թե սկսում են ընկալվել որպես հոգեբան, ամուսինը կամ կինը փորձում են դառնալ հոգեբան, եւ երբ որ ես փորձում եմ հոգեբան դառնալ, ես ինչ-որտեղ կորցնում եմ իմ ընկերոջ ֆունկցիան, իմ կարևոր ընկերոջ, կնոջ, ամուսնու այն դերը, այն անելիքը, այն սրտացավությունը, որ ես կարող եմ ունենալ որպես բարեկամ, որովհետև դրանք տարբեր ֆորմատներ են հարաբերման։ Այո։ Եվ մեկը մեկին չի կարող փոխարինել կամ լրացնել, նրանք ամեն մեկը իրենց տեղն ունեն։ Ընկերները
մնալով ընկեր իրենց ընկերական աջակցությունն են ցույց տալիս, բարեկամները, ամուսինները իրենց ընկերական աջակցությունն են ցույց տալիս, իսկ հոգեբանը ունի առանձին տեղ եւ առանձին անելիք եւ մեկը մյուսով չի կարող փոխարինել։ Շատ լավ, Մարիա, այսպեսի նաև հարց կա, շատ հաճախ, եթե մենք խոսեցինք հոգեբանին դիմելու հետ կապված, բայց երբ որ ընտրություն է լինում դիմել հոգեբանին կամ հոգեբուժի, ուզում եմ, որ դրան էլ անդրադառնանք, դա մի տեսակ ցավոտ խնդիր է, հարց է մեր հասարակության մեջ, մենք դիմում ենք այն պարագայում, երբ որ խնդիրը շատ բարդ վիճակում է եւ հարազատները տեսնում են, որ շատ տարօրինակ բան է տեղ ունենում կամ իրենց հետ, իրենց հարազատի հետ, եւ նոր մտածում են, որ կարելի է դիմել, բայց հետեւյալ ձևակերպումով հոգեբանին կդիմեմ, հա, բայց վաղ հոգեբուժին դիմելու։ Սա կարևոր հարցերից մեկն է, և շատ հաճախ առնչվում ենք այս խնդրին, երբ ուղղորդում է կատարվում մասնագետի կողմից, երբ կարիք կա նաև դեղորայքային բուժման, միջամտության, և այդ վախն է առաջանում սարսափը հոգեբուժին դիմելու։ Այդ սարսափները բազմազան են, դեղորայքային կախվածություն ունենալու, բժշկի մոտ, հա, կարծես այդ անունը ձեռք բերելու գժի, այդ կարգավիճակը ձեռք բերելու, հաշվառվելու ինչ որտեղ, իհարկե հասկանալի է, որ կան շատ սոցիալական հարցեր դրա հետ կապված, սակայն եթե կա անհրաժեշտություն ստանալու համապատասխան բուժում, շատ կարևոր է հետևել այդ ցուցումներին։ Պետք է ասեմ, որ այսօրվա դրությամբ, իհարկե հոգեբուժներն ավելի լավ կխոսեն այս մասին, բայց այսօրվա դրությամբ ժամանակակից դեղորայքը եւ դրա ճիշտ կիրառումը բերում է նրան, որ մարդը որևէ կախվածություն, հետևանք, դժվարություն չի ունենում դրա հետ կապված։ Եվ այստեղ ամենակարևորը ճիշտ ուղեկցությունն է եւ համատեղումը հոգեբանի եւ հոգեբուժի աշխատանքի, որոնք կարող են, այսպես ասած, մասնագիտական թիմ կազմելով ավելի արդյունավետ ուղղորդել անձին, եթե նա հայտնվել է առավել դժվար իրավիճակում կամ առավել սուր արտահայտված խնդիրների դեպքում, որովհետեւ բոլորովին պարտադիր չի, որ հոգեբուժին ուղղորդումը կատարվի հոգեկան հիվանդությունների պարագայում։ Դեպքեր են լինում, երբ պարզապես նույն ստրեսային վիճակները, վշտի կորստի վերապրումը կարող են այնպիսի սուր բնույթ ձեռք բերել, այնքան խաթարել մարդու առօրյա կյանքը, որ կարիք է լինում օգնել, աջակցել օրգանիզմին վերականգնելու իր ռեսուրսները, եւ այս դեպքում նույնպես կարող է պետք լինի ժամանակավոր մի ընթացք ստանալու դեղորայք, և իհարկե ուղղորդվել նաև հոգեբանական, հա, աշխատանքով։ Այսինքն մասնագետը, երբ որ տեսնում է կարիք և ուղղորդում է, անշուշտ պետք է բացատրի, ինչու է ուղղորդում և ինչի համար է այստեղ պետք դեղորայքի օգտագործումը, դա անում է և հոգեբանը, և հոգեբուժը։ Այսինքն չի նշանակվում պարզապես, որ այցելուն վերցնի, տանի խմի և չի մնա իր հետ ինչ պետք է կատարվի և ինչի համար է նշանակումը կատարված, անպայման պետք է բացատրվի, որպեսզի ինքը այցելուն, ինչպես եւ հոգեբանի դեպքում, հսկի իր փոփոխությունները, վերահսկի իր փոփոխությունները, հետադարձ կապ տա թե հոգեբանին, թե իր բժշկին, հոգեբուժին, ինչ ազդեցություն ունեցավ դեղորայքը, որովհետեւ դեղորայքն էլ պետք է հարմարեցնել, շապաբաժինը, նշանակումները, եւ սա մի ընթացք է, որը կատարվում է համատեղ հոգեբանի, հոգեբուժի եւ այցելուի հետ միասին։ Կան դեպքեր իսկապես, որտեղ պետք է բազմամասնագիտական թիմի աշխատանքը, և դրանից սարսափել, վախենալ նշանակում է, թե սեփական բուժմանը խանգարել։ Մարիա, շնորհակալ եմ շատ, ցավոք մեր ժամանակը սպառվում է, շատ հետաքրքիր զրույց էր, կարծում եմ, որ շատ հարցերի պատասխանը մեր հեռուստադիտողները ստացան և կմտածեն այն կարծրատիպերի մասին, որոնք մենք խոսեցինք, և հետագայում կփորձենք այլ հոգեբանական հարցեր և խնդիրներ զրուցել, քննարկել։ Այո, շնորհակալություն, և պետք է ասեմ, որ իրոք շատ լավ է, որ ժամանակը սահմանափակ է, որովհետև այսօր մենք պիտի հրաժեշտ տանք, բայց ցանկացած հրաժեշտ ենթադրում է, որ մենք մի օր էլ պետք է ողջունենք իրար։ Այո, այնպես որ մինչ հաջորդ ողջույն։ Եղավ։
Եվ այսպիսով ամփոփելով մեր այսօրվա զրույցը նշենք. Սերտ մնացեք կարծրատիպերից եւ անհրաժեշտության դեպքում եւ ժամանակին դիմեք հոգեբանական աջակցությանը։ Կհանդիպենք, ցտեսություն։